Ացիկ որ 250.000 դրամ աշխատավարձով մարդիկ հովիվ չեն ուզում աշխատել։ Ինչն է պատճառը, խոսել եք պատճառների մասին։ Հիմնականում աշխատատեղ խնդրողների հետ ենք խոսել, իրանք ասում են, հոգեբանական խնդիր կա իհարկե, որ ես ինչի պիտան համար աշխատեմ։ Այսինքն այդքան զարգացել ենք յուղերում։ Դե, այդքան զարգացել չեմ կարող ասեմ, բայց համենայն դեպքում գոնե 3 հոգին դանասին դիմել են։ Երկու, մեկ Աշոտ, երկուս Աշոտից, մեկ Արփինից։ Նմանապես մեր արտիկում որ բացվեց Գրինֆուդի ջերմոցում, նաև այդ մարդիկ խնդիր ունեին, փոսփորողի, հասարակ փոսփորողի։ Եվ էլի գյուղերում շատ է, որ շինարարություն անում, իրանց համար դժվար է մարդ գտնել, որովհետև մի մասը սովորանը պաստին, ծուլացել է, մյուս մասը գնացել է խոպան, բայց այն որ պաստ է, որ շատ դժվարանում ենք աշխատատեր, ասկան աշխատող գտնել, ինքը պաստ է։ Բաղախաճատերյան։ Հերթով էլի ժողովքով, Սամվել, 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 Սամ